Неожиданно все началось, дорогие друзья. Куда-то делась заставка наша утренняя почему-то. Компьютер сошел с ума, но ну, по понятным ну, причинам... время от времени с ним это происходит. Международный день сердца. У компьютера тоже бывает сердце, которое иногда дает перебои. Да, иногда пошаливает, шалит. Да, да, да. Не без этого. Надо ну что? проверить его на тромбы и сделать шунтирование. Надо. надо. Серега опять умничает, не дорогие надо друзья. Человек, который танцует зрения. танго, как Барышников. Но, к счастью для всех нас, с гостем он этого делать не будет. Ну, к счастью, для mm -hmm. гостя прежде всего. Я да, думаю, я... гость не для этого к нам пришел, он резко уйдет сразу. Mm -hmm. У нас сегодня в гостях Сурен Алуян, президент образовательной программы Дасаран. Саран». Mm -hmm. Я был у них в гостях недавно, Сурен меня пригласил. Доброе утро, во-первых. Доброе утро, И Доброе утро. было все очень интересно. И спустя буквально две недели, я думаю, потому что я туда к ним пошел, программа Дасаран Саран» вошла в пятерку лучших инновационных проектов в мире. Слушайте, как вот. мы отстали, ну я вот про себя, как Подожди. я отстал. А, то есть ты думаешь, что они стали лучшим, потому что ты пошел к ним в гости? Ну, по крайней мере, это как-то сработало. Совпало, вот мы сейчас думаю, думаем было. пригласить всех вас троих, может там... Я думаю, надо Серёпа просто Ставить у вас в офисе. У вас есть холодильник? Да, можно, только маленький. Иногда может, его надо можно... выпускать из холодильника, потанцевать. Можно, расчленить и оставить. Ну, зачем? Опять про анатомию. Расскажите лучше, что представляет ваша программа для тех, кто может быть не в курсе. Программа, для меня Программа. Да, программа называется. Проект да, Дасаран. Да. Дасаран. Окей, есть XM софтфер и на карагруцию но я синка шанакум Дасаран картакан Դասարանը մի քանի ուղությունների է այսօր բաժանված առաջի հերթին դա դպրոցների կառավարման համակարգն է։ Այսօր դասարանին միացած են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության 1495 դպրոցներ, բոլորը արդեն մի նախագծի մեջ են։ Նպատակայինը որ հնարավորություն տանք ծնողին ավելի թափանցիկ դesնել դպրոցը, դպրոցում իդ երեխայի գործունեության ակտիվությունը և առաջադիմությունն է։ Այսինքն ցնող հնարավորություն նա ունի ամեն օր հետևել իր երեխայի առաջադիմությանը դպրոցում։ Բացի դրանից տեսնել գնատականների տնային հանձնարարություններ, բացակայություններ։ Հիմա արդեն forecast-ներ, այսինքն տեսնենք որնակ համակարգը ցնողին, ասում եմ, տեսեք մի քանի դասաժամ ե մնացել տարի վերջին, դուք պիտի ուշադրություն դարձնեք մաթեմատիկա առարկային, որովհետև երեխայի մոտ մաթեմատիկան ավելի ցածր է։ Կամ արդեն ասում է, մի քանի տարի է, 4 տարի է ընդothiazենք ձեր երեխան արդեն դպրոցում է, մենք տեսնում ենք, որ ձեր երեխան հիմնականում զարգանում է հումանիտար ողվացությամբ կամ մաթեմատիկական ողվացությամբ է զարգանում։ Դա դպրոցի ծնողի համար այնինչը որ անում ենք եւ ինչը հետաքրքրել է այսօր կարելի ասել աշխարհի տարբեր երկրներին, դա դպրոցներից հավաքագրված տեղեկատվություն։ Իդեպ ասեմ, որ դասանը դա Միակ ընկերությունն է այս այսօր Հայաստանում, որը ունի ամենամեծ բազաներից մեկը, որը 24 ժամվա ընթացքում <th>թարմացվում է։ Եվ ինչ ենք մենք անում թարմացված տեղեկատվությունը։ Վերցնում ենք տեղեկատվությունը, վերլուծում ենք եւ դարձնում ենք ինֆորմացիա օպտրադրում համապատասխան կառույցներին, այսինքն՝ քրթության համար պատասխանատու այրերին տա օրինակի համար ասենք մի ուսուցչին բաժին հասնող աշակերտների քանակը ո՞ր մարզում երեխաներ ավելի լավ են սորում, տղաներն են ավելի լավ սորում թե աղջիկներն են լավ սորում, ո՞ր առարկայից են առաջադիմում, ասենք բան ավակսերնդի, այսինքն high school-ի երեխաներն ավելի շատ են ցածակայում, տղաներն են ցածակայում թե աղջիկներն են ցածակայում, ի՞նչ հետևանքա ունենում ցածակայությունները, կամ ի՞նչ գրաֆիկով են, ի՞նչ ծառաբերունացությամբ են աշխատում ուսուցիչները, եթե ուսուցիչը աշխատում է օրինակի ը մինչև 8 դասաժամ քանակով օրինակի համար ինչպիսի առաջադիմություն է ցույց տալիս նրա երեխաները եւ ինչպիսի առաջադիմություն է ցույց տալիս full time աշխատող ուսուցիչը առաջադիմությունը հանալիտիկան ունեք այո սրանք բոլորը data to information espèce կոչում վերլուծություններ են ի դեպ ում ասեմ որ այս հարցում մեծ մեծ աջակցուն ես ցույց տալիս Harvard-ի համասարանի եւ ուսանողները եւ դասախոսական կազմը ես արդեն Իսքի՞ ի՞նչ կապ ունեք դու Harvard-ի հետ։ Ես արդեն երկու անգամ ելել եմ Harvard-ի համասարանում։ Ա, Առաջին անգամ հնարավորություն ստացանք դասախոսական կազմի աճիվ ներկայացնել դասարան քրթական ծրագիրը, որից հետո նույնիսկ ստացանք Armenian Know-how անունը, որովհետեւ դասարան քրթական ծրագիրը որպես նախագիծ յունիկի, այսինքն աշխարում դեռևս նմանատիի պրոտոտիպ չկա։ Ունիկալ է։ Այո, ունիկալ է ինքը այտարումով, ինչու՞մ է ունիկալությունը իրականում, tesek աշխարի բոլոր զարգացած երկրները, բոլոր կրթական համակարգերը ունեն իրենց համակարգը, ինչով որ կարողանում են կապնվել իրենց user-ների հետ, այսպես ասեմ։ Իսկ դասարանը կարողացել է համարпетությամ բոլոր հանրակրթական դպրոցները կապել մի ցանցի միջի և սրանով իհարկե փոփոխություններ մտցնել։ Երկրորդ մեծ ուղղությունը դա այն է, որ մենք կարծես թե փորձեցինք եւ ստացվեց մեծմոտ կոտրել այն կարծրատիպը, որը սովետական միությունը ծեր տեղափոխվել, որ կրթությունը պիտի լինի պարտադիր երեխայի համար, ոչ թե օրինակ հաճելի ժամանցային հետաքրքիր։ Այսինքն, որ երեխան CID-ի process-ը սովորելու, ոչ թե իմանա, որ այդ xsixt-ը xsixt ինքը պարտավորը սովորել։ Մենք ինչ արեցինք, այդ պայدرության պարթեն ստեղծել ենք ավելի քան 59 կրթական խաղեր, որոնք հիմնականում դասագրքերի հիմնան վրա են, այսինքն այն առարկան, որը անցնում է երեխան դպրոցում։ Դա մաթեմատիկա, պատմություն, աշխարագրություն, շրջական միջավայր, բայց նաև փորձեցինք ցածկել այն բացերը, որոնք որ օրինակի որ համար դպրոցներում երեխաները չեն անցնում։ Օրինակի համար երտեվեկության կանոնները, երեխայի իրավունքները, մարդու իրավունքները, իմ իրավունքները բանակում։ Օրինակի համար հանդուրժողականություն։ Ինչ է նշանակում խաղեր։ Դրանք բոլորը on-line խաղեր են, որոնք պատրաստվել են դասարան քրթական ծրագրի թիմի կողմից։ Խաղերը on-line խաղեր են, հիմնականում գրում են quiz խաղերի տարբերակներ, որոնք որ հնարավորություն է տալիս մի աշակերտին մարտահraվերնել մյուսին, այսինքն օրինակ ես Երևանից մարտահraվերեմ net-ում Սյունիքի մարզում նստած մի երեխային, ասում եմ՝ արի տեսնենք մեզնից ով է պատմությունից ավելելավ կամ աշխարհագրությունից։ Հետո մենք ենք չեք կրակում իր արչեք ուտում։ նո, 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 բացարձակ, բոլոր խաղերը իրանք քրթական բովանդակություն ունեն, նույնիսկ եթե դա մաթեմատիկա է, օրինակ մենք փորձում ենք ավելի խաղայինացված արդերակով երեխային սովորացնել, գումարել, հանել, բազմապատկել, ավելի բարդ, ուրեմն խնդիրներ, Արդյոք կարողանան դասատունները հասկանալ, որ դա իրենց պետք է։ Դասատունները, ի՞նչ է այդքան յերիտասարդ են, օրինակ 60-ից են կամ 50-ից են եւ ընդհանրապես չեն հասկանում սա ը ինչի համար է պետք իրաց գործերը թողած մեկ եմեկը մտնեն կոմպով ինչ որ գնահատականեր անպայման դնեն դասացուցակները իվան իվան հիմա ինչ վիճակում այքն շատ կարևոր հարց է բարձրացնում ես ասեմ որ իրականում շատ մեծ դժվարություններ եղավ այդ հարցում մասնավորապես հենց ավակսերնդի ուսուցիչների հետ ովքեր որ ամենօրյա բնույթով երբեք համագարկից չեն օգտագործում եթե մի փոքր քանի որ դասանը նաև վերլուծական անկերություն է ես ասեմ տվյալներով Երբ 2009 թվականին դասարանը սկսեց իր նախաձեռնությունը եւ պետք է մեր software-ը տեղադրենք, ասպես ասած դբրոցներում, մեր Հայաստանում արդեն մոտ 38000 օգտուցիչների, ապագերածվել է միայն 5% ներ, որ ամենօրյա բնույթով օգտագործում էր համակարգը 5%։ Այսօր մենք հասել ենք 7 տարի intensive training-ների, այսինքն շնորհի մենք հասել ենք նրան, որ 81% օգտուցիչների հանրապետության wow. ամեն օր օգտագործում են համակարգիչ ամեն օր նույնիսկ 60 եւ ավել տարիքի ուսուցիչները որոնց շատ հաճախ օկնում էին տան աղճիկները, թորնիկները եւ այլն բայց գիտեք մի ուրիշ հետ արկիրմանել կար կար մեծ դժվարություն երբ հանդիպում են կաղաքերն դի հետ եւ վերապատրաստում ենք անում վերապատրաստումը սկսում էր համակարգիչի միացնելուց ոչ թե միայն դասարանի ուրեմն ծրագիրը օգտագործելուց Եվ սկզբից իհարկե մեծ դժվարություն կար ու ցանկացած ավակսերնդի ներկայացիիչ հատկապես high tech-ին շատ դժվար է ինտել աննելանում։ Եվ ինչ ստացվեց, օրինակ մի քանի օր training-ներից հետո, ասենք մեկ էլ ուսուցիչն ասում է, վсё, գնում եմ դուն թորանս, ասում եմ, այ մի yes-ը եմ արդեն օգտագործում համակարգիչ, վերջացա, վերջ։ Այսինքն երբ այդ անջրպետ the barrier-ը ջարդվեց, մարդկանց սկսեց դուր գալ, որ իրանք արդեն կարողանում են տիրապետել այդ process-ին։ Հա, ես ասեմ, որ ոչ միայն այսօր էլ իհարկե դժվարություններ կա, մասնավորապես դժվարությունը ինչի է դեկապված, որ ուսուցիչը նույն գործողությունը կատարում է մի քանի անգամ, այսինքն՝ մի հատանում է թղթի մատյանում։ Միաթ է կա։ Միաթանում է էլեկտրոնային մատյանում, մի հատ էլ իրականում բոլոր ուսուցիչներն ունեն separate տետրիկ, որի մեջ են զանգահանում են գնահատականները Եվալնի մենք այդ հարցը արդեն բարձրացրել ենք գրթության նախարարության արխիվ նույնպես փորձում են գալ հակառակ տեսանկյունից այսինքն սկզբից լինի էլեկտրոնայինը քանի որ թղթի նպատակը ինչու՞ն է կար մարխիվացում արխիվացում մոտ 131 տարով մատյանները արխիվացվում են Ա, մենք առաջարկում ենք հակառակ կետից գալ, այսինքն ուսուցիչը առաջինը էլեկտրոնային մուտքագրում նանի, հետո պրինտ անեն, արխիվացնեն, ինչքան ուզում են այդ մատյանները, որբիսի ուսուցիչի համար այդ խնդիրը վերանա։ Բայց իրականում ես ասեմ, թե ինչքանով օգնեց ուսուցչին էլեկտրոնային մատյան գաղափարը։ Ուրեմն պատկերացրեք, մինչև դասան գրթական ծրագրի հայտնվելը, ինչ էր անում ուսուցիչը։ Ենթադրենք օրինակ անգլենի ուսուցիչը դասավանդում է 5-ից 7 դասարաններում ունի 150 աշակերտ ընդհանուր առմամբ, Այսօր դպրոցներում գնահատման համակարգը հետևյալն է՝ բանավոր գործնական թեմատիկ եսամիական 4-ը, այսպես ասած, գործակիցներով, այո, 4 գործակիցներով, ուսուցիչը տարևերջում վերցնում է, է մատյանը, ծացում է առաջի համարից, օրինակ, Ալոյան Սուրեն։ Ոսկսում են, ասենք, հունվար՝ մի հատ 4, փետրվար՝ 2 հատ 9, մի հատ, այսինքն բոլոր գնատականները դուրս էր գրում, հետո պիտի այդ գործնականներով, այսինքն բանավոր գործնական թեմատիկ քիչամյակ այն յուրաքանչյուր աշակերտի համար հաշվարկ աներ, որ ստանար միջին գնատական, ուտենք մի 150 մարդու համար այսօր համակարգը Է, դա, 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 լիս, պահին, են նորաորությունը է տալ տալիս ցանկացած պահին արդեն տեսնել երեխայի հաշվարկված միջին գնատական եւ տարավերջում ուսուցիչն ու ու ինքնին թունը print կոճակը սեղմել իր ամբողջ դասարանն է դասարան անում տնորեն ամբողջ դպրոցն է վերահսկում տեսնում այսինքն այս առումով շատ է հեշտացել ուսուցչի աշխատանքը որովհետեւ էլ ինքը չի անում այն ինչ որ ըստ մեզ ինքը չգիտի անել Вот это очень хороший вопрос. Сначала я хочу сказать, осен, что, обычно, երբ նոր ենք ցկսել, մենք ամեն դեպքում ունենք մեր մեկ օպերատորը։ Մենք ոչ միայն այսօր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության 1495 դիպրոսներում ունենք մեկ մեր օպերատորը։ Ինչ էր լինում օրինակի համար։ Ես գիտեմ հաշվում որ դուք 1400 աշխատատեղ եք ստեղծել։ Որպես այդպեսի նայո, ստեղծվել է 1495 աշխատատեղ եւ հիմնականում գիտեք, ես սա հիմա կը քրկնում եմ հենց իրենց բարերը, հատկապես յերիտասարտ սերունդը, որը շատ շնորհակալ է այդ առումով, որովհետեւ ասում եմ nach də փորձները կարևորեցին յերիտասարդների դերակատարումը երկրորդը հիմա դպրոց ընդունվելուց անպայման հարցնում են ասում են համակարգ չէք իրապետում говор એટલે դուք պիտի դասարան ծրագրով աշխատեք ça ես, ես կարծում եմ իրականում ես ձեր գերում եմ որովհետև այո մնալ աշխարհից հետ եւ չօկտագորձել համակարգիչ դա իրականում աբսուրդ է Երեխաները ոնց են վերօգ։ Երեխաների հետ կապված ասեմ, ուրեմն երբ նոր էինք սկսում ծրագիրը, ասենք ամբողջ դպրոցում ընդհանրեն խոսանք կար, ամենից նորմալ էր միայն մեր օպերատորի լսարանը, ասենք խոսանկա զրկված էր կամ դուռը փակված էր, zámոկը չեր բացվում, այսինքն երեխաները իրականում ամեն ինչ անում էին որտե՞սի թափանցիկություն, այս դե՝ հիմա ոնց է։ Ծնողը գնում է տուն, ծացում է էլեկտրոնային մատձան, տեսնում է գնահատականները, բացակայությունները, դրանք հազարությունն արել էր թե չէր արել, հա երեխաները Մանում. բայց այսօր մենք կարողացել ենք նաև փոխել այդ մեխանիզմը ինչի որովհետեւ երեխաների համար ստեղծված են բազմատիպ հետակերկրություններ կայքում բացի խաղերից երեխաները ունեն հանրագիտարան երեխաներ ունեն առողջապահելակերպի մասին ամբողջ ինֆորմացիան անդրաժեշտ բազմատիպ ուղցուններով ճիշտ սնվելու հիգիենա ունեն իրենց սոցիալական հատվածը ներսում որտեղ կարող են ունենալ ընկերներ նկարներ շերանեն եւ այն ասինքն մենք կարողացել ենք ստեղծել փակ սոցիալական ծրագիր նաև, որը հնարավորություն է տալիս ծնողին ավելի հանգիստ լինել, երբ երեխան դասարանում է, որովհետև դասարանում գրանցվելու համար անկախ նրանից դու երեխան ես թե ծնող, անձը հաստատող փաստաթղթի հիման վրա միայն կարող է գրանցվել։ Այսինքն, սա դարձրες ծրագիրը փակ ինքնակառավարվող, և հիմա ովորեցե երեխա, եթե ուզում ա ովորեցե մեկին մի番 գրի, միշտ գիտի, որ նախ տեսնում է, որ դա հենց ինքն է իր անունազգանունը դպրոցը դասարանը ը զանորներն են տեսնում այտան սա զսփոխ այսպես մեխանիզմ դարձավ եւ քանի որ մեր նպատակային էր որ հանկարծ չհամեմատվենք Facebook-ի կամ այլ սոցիալական ցանցերի հետ մեր ամբողջ ուղղացությունը դնա կրթություն մենք անընդհատ փոքր այսպես ասած դոզաներով երեխաներին մատուցեցինք լայն կրթվելու աղբյուր հիմա հենց երեխաները իրենք են իրար ցելադրում ասում են օրինակ այստեղ քո առավոտվա զաճրա կմիդի Ես քո համար Facebook չի, ե, սա yeah. կրթական ծրագիր է, այստեղ կրթություն, ինչ որ կրթական նյութեր shared արա տարածի։ Սա շատ կարևոր է մեզ համար հասուն են ինչպես է աշխատում մեխանիզմը ստիպողական ուսուցիչներին որ նրանք անեն այդ ամենը գնատականը դա պարտադիր չի չէ պարտադիր այո 2010 թվականին մենք ֆտորագրեցինք առավարության հետ հետո էլ արդեն Երևանի քաղաքապետարանի հետ որովհետեւ գիտեք դպրոցները եւ Երևանի քաղաքապետարանի վերահսկողության տակ են գտնվում մի մասը եւ քրտսեն նախարարության որը հիմնվարա յուրաքանչյուր ուսուցիչ մինչեվ 1800-ն պարտավոր է ամեն օր իրականացնել իր մուտքագրումները Ա, ես ասեմ, հա հնչում է մի քիչ կարծես թե դժվար, բայց մենք նույնիսկ քրոնոմետաժ ենք կարել։ Միուսուսիջին իրականում 4-ից 5 գնատական սա առավելագույնն է իրականում բանավոր գնատականի մասին, է, որը կարող է մի դասի ընթացքում հարցնել համար այդպես չի լինում ուսուցիչի եւ միտնային հանձնարարություն, որը սովորաբար 1-2 տող է լինում ամենաշատը մտկագրում անելու համար, այն ուսուցիչը, որը դեռևս նոր է սկսում 8 րոպե անراجեշտ, այսինքն մինչեւ միացնի համակարգիչը, բացի բրաուզերը եւ Այսօր խրոնոմետրաժով այն ուսուցիչը, որը սովորական կոմպյուտեր user է, իրամուտ տևում է 40 վայրկանից 1 րոպե 20 վայրկյան։ Բայց ոչ դիգիտալականներն են, չէ, տնային աշխատանքներ, ներկա, բացակայական։ Այդ ամենը իրականում մի դասարանի համար։ Այսինքն պարտավոր են արդեն եւ դա նրանց պարտականության մեջում։ Այո, բարի եթե ուզում իմանա, հիմա հասկացա։ Իսկ տնորենները եւ ուսուցիչները դիման հարցած աշակերտների մասին։ Իրան դեմ չեն այդ համակարգին, որովհետեւ այդքան بارز լինելը խոճ ընդոթ է դառնում թափանցիկության առումով իհարկե ես ասում եմ աս դասարանը իրականում մեծ դրակատարում ունեցավ նաև կոռուպցիոն ռիսկերի դեմ i thinkin the brotsi գնատականի թափանցիկությունը ես մի քանի օրինակ բերեմ օրինակ համակարգը եթե որոց է ուսուցիչ հետին թվով գնատական է փոփոխում կամ ավելացնում ասինքն օրինակի այսինք, համար այսօր դեկտեմբեր ամիսն է եւ ուսուցիչը սեպտեմբեր ամսվա մեջ որոշում է գնատականը 6-ը դարձնել 8 կամ չկար 8 ավելացնել 8 եւ այլն եւ այլն այլ, համակարգը անմիջապես ֆիքսում է ասում է հոպ այս գնատականը կատարված փոփոխություն գույնն էլը փոխվում անմիջապես ցույց է տալի ինչից ինչ է փոփոխվել եւ notification է ուղարկում նախ իր դրոցի ռեկավարին կամ սուսուս չիան միջական ռեկավարին եւ եսպես notification-ը գնում է իրականում ինչեվ վարչապետ, որովհետեւ վարչապետի համար նույնպես ստեղծված գործիք կոյցուն ունի, որը սկսել է դեռևս Տիգրան Սարքսյանի ժամանակ, որը հետո առաջի հետաքրքրությունը հենց Տիգրան Սարքսյանը ցուցաբերեց։ Ահա։ Աх, совсем не понятно, а он как-нибудь борется, когда вот такие поборы в школе бывают, скажем, очередной раз собирают деньги на занавески։ <laughs> Ди, мы это целое тема, на, мечем. Хотя ж на весь уже завалить, но деньги собирают. Դբրոցներում դրամ, դրամավ դրամավակի դիմաց իհարկե դասարանը որպես այդպեսին չի կարող պայքարել դասարանը դա մեխանիզմ է եւ իրականում դասարանը ընդհանրապես չի պայքարել դասարանը թափանցիկ է դարձնում գործունեությունը համապատասխան օղակների համար դասարանը ոչ պատժիչ մեխանիզմ է ոչ էլ վերահսկող մեխանիզմ է դասարանը դա թափանցիկություն ապահովող մեխանիզմ է իրականում ցավոք ոչ չեն կարող մենք դրա դիմաց պայքարել բայց ասեմ ինչքանով է դա օգուտ տալիս որ ծնողները կայքի միջոց ով փորձում են այդ մասին տեղեկատվությունը հասցնել համապատասխան կառույցներին։ Սա որպես L.M ասում մեխանի, այսինքն խողովակա ցարայում կանալ, որը բացվում է ծնողին ինֆորմացիան հասցնել օրինակի համար համապատասխան մարմնին։ Սուրեն ջան, ես այսօր ունեմ 3 երեքա, որոնք որ դիպրոց են աիցելու մարդ են, գրանցելու համար մենք պետք է մտնենք սկզբից գտնենք քաղաքը, որտեղ ապրում ենք, հետո շրջանը, հետո դիպրոցը, հետո դասարանը։ Այո և մեկ երեխայ amar գրանցում եմս մեկ անգամ իսկ եթե ես ունեմ երկու երեք երեխա եւ տարբեր դեպրոցներ ու որո՞նք է խնդիր չկա նախ ասեմ գրանցման երկու մեխանիզմ կա կամ դուք ինքնուրույն եք գրանցվում ան անձհաստատող փաստաթղթի հիման վրա դա ցանընդականն է ավորական երեխայի կամ դեպրոցի դիմում եք մեր օպերատորին դեպրոցում վերցնում են ձեր ան անձհաստատող փաստաթղթի հիման վրա ձեր տրամադրվում է ծածկագր ծածկագիր որը դուք անմիջապես կարող եք փոխել հենց մտքով մեկ առաջի սկսվայք անից։ Երբ դուք որպես ծնող մտքեք գործում, կապչունի որ երեխայի ձեր ծածկան ու ծածկագրով համակարգը ձեզ ասում է, եթե ունեք այլ երեխաներ, սեղմեք ավելացնել երեխա ցախում եք ավելացնել երեխաներ այլ դպրոցում։ Ահա կապչունի Հայաստանի Հանրապետության ցանկացած ուրեմն դպրոցում, եթե մասնավոր չի հանակրթական է, ցախում եք կոչակը համակարգն ասում է օքեյ, հիմա ընտրեք նորից դպրոցը, դասարանը, գտեք Ձեր միուս երեխային։ Դուք գտնում եք Ձեր բոլոր երեխաներին, ավելացում եք Ձեր profile-ի image եւ արդեն դուք մուտք եք գործում, ամեն անգամ տեսնում եք որ երեխայի հետ ուզում եք այդ երեխայի հետ կապված աջակցությունը։ Հասկանալի։ Զանավես կի մասին հարցեր ճում եմ, ասեք։ Всё։ Всё всё выяснил уже. А есть, ուզում եմ ասեմ, որ գովածի ժամանակն է, հետո կշարունակենք մեր հետաքրքիր զրույցը Սուրեն Ալոյանի հետ, որը որ այսօր կպատմում է մեզ դասարանային կայքի մասին եւ ընդհանրապես այդ հետաքրքիր համակարգի մասին, որը որ արդեն դուրս է գալի նաեւ Հայաստանի Հանրապետությունից դուրս եւ հետաքրքում է շատ ու շատ երկրներին եւ ահա թե ինչ 6 5 6 7 տարի առաջ անգամ ոչ ոք չէր կարող մտածել դրա հա, մասին փոքրիկ ինչ-որ բան էր տղաները ուզում էին անեն պարզապես Լավ ծրագիր, լավ ոյեկտ։ Պետակրկիր, պետակրկիր երևի, որտեղ ոչ մեկ չէր մտածում, իսկ այսօր։ Ինչ կդառնար դա։ Այո, ինչ որ մեծ համակարգ, որը որ կարծես թե իրոք մեծ օգուտ է բերում հասարակության։ Կովաս ռադիոյի վանը եթերում բարի լույս։ Դոբրո утро։ Он ты опять Барышникова вспомнил? Нет, ты знаешь, я вспомнил этот ролик, который идет у нас по поводу страшных женщин. Или не страшных женщин, да. Тут нам написали... Нет, точнее, не поэтому для тебя много страшных женщин вокруг. Ты помнишь, я тебе показывал ролик с руководительницей армянской диаспоры Молдавии? Ну а, да. Да, да, милая милая да, моя. да, да, да. Да, да. Но как ты думаешь, хватит водки? Я думаю, что просто я не могу столько выпить. Но есть люди, которые могут выпить. Вот я тоже. Я тоже. Но зато ты попробовал. Ладно, я не пробовал, я не видел ее. водку или песню. Да, если ты не знаешь, разговор. Посмотри, да, да, Сурен, а теперь да. мы бы очень хотели. Да, в гостях у нас Сурен Алуян представляет он президент образовательной программы Дассаран. Вот. Да, да, -да, да, то есть, э, сайт Дасаран -эм»» это не просто сайт, который теперь связывает нас со школой, это огромная программа, в которой есть вот и такие отделы: образовательные, развлекательные, познавательные, и так далее. Ну и жизненные, Вот такой вопрос: жизненный. А, любую программу можно взломать. Были ли в вашей практике у вас такие вот попытки взлома вашей программы? Ну, потому что Саботажи со стороны Целью. учеников уже ну, да. физически заколотить дверь а вот так ну сейчас же продвинутая молодежь угу. хакернуть но ну, может быть азербайджанская молодежь вот но, именно вот именно я бы хотел начать вот этого на самом деле было, было очень много попыток и эти попытки продолжаются можно сказать ежедневно на самом деле и не могу сказать что это в основном из армении бывают и из армении но в основном это наши соседи азербайджанский, особенно во время их разных, например, таких наших национальных э, праздников, праздников да, и да. все такое. Очень часто. Поэтому, например, Сейчас с программ, программой DasRAM пользуются еще и пользователи, например, из Лос-Анджелеса, из Бостона, Массачусетса. И наши сисадмины поставили всякие защиты, чтобы все это было невозможно. Сейчас, например, если у тебя IP американский, ты заходишь, программа сначала спрашивает, ты не робот? Uh -huh. ты там должен поставить да, да, птичку да, да. и все такое защитное, но на самом деле, если правду сказать, можно взломать и сайт Пентагона. И вот было что и вот. делалось. Да. да, я не хочу сказать, что это невозможно, и я не хочу, чтобы э, нацелить наших хакеров на это на самом ну, деле, да. ну. Но мы стараемся, потому что мы осознаем, насколько это важная информация, у нас есть какие данные, есть. Мы стараемся, чтобы это было нам... насколько возможно, насколько Безопас. безопасно. Да. А, а, давай все-таки ты нам попытаешься сейчас рассказать в двух словах как случилось так что вами заинтересовалась за граница и кто и, и кто конкретно и, и, и что теперь это уже на бизнес да наверное да. раз вы разрабатываете платформы и так далее то есть вы выходите на совершенно другой уровень это другой лейбл другие ну ֆիքսյոյ друго։ Ճիշտ է։ Այսպես ասեմ, որ իրականում հենց այդպես էլ, այսպես ասեմ, ես երբ դասան քրտական ծրագիրը սկսում եմ, ես ունեի մոտ առավել 10-ից 15 տարվա ծրագիր, ոնց որ պիտի գնամ ու փարկասով դերևես գնում եմ այդ ամեն ինչով, իհարկե որոշակի ֆինանսական խնդիրներով ենք հետ ենք անցել մի քիչ mehr ծրագրերից, բայց ամեն դեպքում ոնց ստացվեց։ Առաջի հերթին 2015 թվականին առաջի անգամ Harvard-ի համասարանում ես ինձ նոթացրեցին Սենեգալի քրթության նախարարի գլխավոր խորհրդակցականի հետ։ Օվ շատ հետաքրքրվեց ցրագրով, դրանից հետո սկսվեց աշխատանքները արդեն հեռահար, այսինքն Skype-ի, տարբեր տեսակի վիդիոկոլը, ռիմիջոցով հանդիպումներ։ Ա, սենեգալի կառավարությունը շարունակ հետաքրքրություն հետաք ցույցաբերեց։ Վերջերս մենք ունեցանք Սենեգալի քրթության նախարարի առաջին տեղակալի Այցը Երևան եւ դասարան քրթական ծրագիր, ով ավելի մանրամասն ցանցած կայքի գործունեությունը, հետաքրքրություններին, հնարավորություններին եւ ամենակարևորը՝ ինչ կարող է տալ ծրագիրը Սենեգալին։ Խոսքը հիմնականում ի՞նչ գնում խաղերի մասին կամ այլ քրթական ուղղությունների, խոսքը գնում է դրոբոցների կառավարման համակարգի մասին եւ այն Data to information, այսինքն ան վերլուծական հատվածի մասին, ինչը կարող է ցանկացած զարգացող երկրին ոգնել հասկանալ իր երկրում առկա խնդիրները եւ կենտրոնանալ խնդիրների լուծման վրա։ Սա մի ուղություններ։ Երկրորդը մենք վերջերս մասնակցեցինք մի նախագծի, որը կազմակերպվել էր Միացյալ ազգերի UN-ի UNDP-ի Impact Hub Geneva-ի գողմից ինչպես ես հասկացան նաև այնտեղ այսինքն հովաննավոր կամ որպես այդպես ներկայացված են Miranda and Gates Foundation, I think Bill Gates Foundation, Mastercard Foundation, Mastercard-ից գաղափարը այդ որպես այդպես ինչպեսին էր այս մրցույթի ամբողջ աշխարհով հայտարարված մրցույթը եւ մրցույթի ընթացքում գաղափարը կան մի նրան, որ անկախ նրանից թե որ ոլորտում ես դու ստեղծել նորարական նոր ինչ որ շտեխնոլոգիա, եթե այն հաջողվել է քո երկրում եւ կարող է սքեյլափ լինել, այսինքն տարածվել Դա, արդեն ամբողջ աշխարով։ Մենք մասնակցեցինք նույնպես այդ մրցույթին, Հայաստանից նույնպես ներկայացված էին բազմաթիվ ընկերություններ։ Մենք Հայաստանից կարողացանք, այսպես ասած, ընտրել short list-ի մեջ լավագույնների 3 ցուցակ, 3-ը հոգի ընտրվեց Հայաստանին։ Արդեն լավագույնները ամբողջ աշխարհից ներկայացվեցին Ժնեվ 177 ënկերություն վերջնական արդյունքում եւ այդ 177 ënկերություններից դիտի ընդրվեն այն 5 ënկերությունները, որոնք պոտենցիալ կարող են ամբողջ աշխարհով տարածվել։ Եվ դասարանը ընդրվեց աշխարհում այդ լավագույն 5 ënկերությունների մեջը։ Սա ինչու՞ն է շատ կարեւոր, ես ասեմ, մեր հիմնական նպատակներից մեկն աեւ աշխարին ցույց տալ, որ հայերս եւ մենք միայն ցեղասպանված ժողովուրդ չենք։ Մենք կարող ենք կրթություն արտահանող ժողովուրդ լինել եւ աշխարին։ Մենք կարող ենք արարել։ Այո, հենց այդպես էլ լինի, բավարար է, է, որ մենք ճանաչենք, որ մենք միայն ինչ-որ դժվարություններ ունենք, մենք հիմա կարող ենք կրթություն արտահանել եւ արտանել աշխարին։ Սա ինձ համար շատ կարեւոր մտածում է որով ուզում ենք հենց ես երկու շաբաթ օրը մեկնում եմ Ժնև, որտեղ եւ պատրաստվում եմ Հայաստանան ներկայացնել մեր նախարարին։ Занимайся образованием. Просам на работу в DASANEM и говорю. Нет, не говорю, вот. Я говорю. Бозну говорю, но он говорил. А Սուրեն ջան, ապագա ծրագրերի մասին, բարձե որ դրանք արդեն լինելու են գումարների հետ կախված եւ ալեն եւ ալեն։ Այսօր DASANEM Կարո՞ղ եք գումար աշխատել Հայաստանում։ Ոճ, այսօր մենք որպես այդու մենք հասարակական կազմակերպություն ենք շահույթ չհետա պնդող կազմակերպություն ենք։ Մենք ընդհանուր առմամբ ամեն ինչ անում ենք որպեսի հայկական շուկան, տեսեք։ Դասարանին նպատակներից մեկը, սա կարևոր մասը ես երևի չհստացրեցի, նշեմ։ Դասարանի շնորհի այսօր դուք շատ լավ գիտեք գործ հայաստանի ամեն ինչ կենտրոնացած է Երևանի վրա։ Լավ կրթություն Երևան, աշխատանք Երևան, ամեն ինչ Երևանի վրա է կարծես թե արված։ Դասանի շնորհի մենք կարողացանք կրճատել Երևան Հայաստանի Հանրապետության 10 մարզեր, ինչպես նաև Արցախ հերาวորությունը և հնարավորություն տալով Հայաստանի Հանրապետության այսօրվա դրությամբ 340.000 աշակերտներին հավասար հնարավորություն ունենալ կրթվելու անկախ իրենց սոցիալական կարգավիճակից կամ աշխարհագրական դիրքից է շատ կարևոր է Նայեվ ասեմ շատերի մոտ հարցը առաջանում որ դե մարզում գուցե ավելի քիչ են համակարքիչները ինտերնետը չգիտեմ իհարկե ես ձեզ ասեմ որ մարզի մեր օգտատողների թիվը տոկոսը կազմում է 70%-ից ավել իրականում ավելի շատ օգտվում են մարզերից նախ որովհետեւ երեքային համար դասարանը դարձել է անփոխարինելի ընկեր եւ աշխարհին կյանքին կապածվում լինելու այսպես ասած գործիկ մեկ պատմո Բացի դրանից մարզերում ժամանցային կետեր, այսինքն entertainment-ը շատ ավելի քիչ է, քան Երևանում։ Հուսեն պողոտաները։ Օրինակի համար, հա, հետեւաբար սա շատ կարևոր ուղղություն է, որ մենք կարողացանք հավասարապես ապահխանել կրթությունը, եւ եթե Հայաստանում ինքը երբևէ դիտարկվի որպես բիզնես նախագիծ, դա կնշանակի, որ մենք նորից հնարավորություն չենք տալի սոցիալապես, օրինակ, ավելի անապահով խավին ունենալ այդ հնարավորությունը դրա համար մենք ամենից իմանում ենք որ պիսի դասարանը շարունակական հայաստանում լինի ոչ շահույթ հետապնտող ընկերություն բայց նույն Սենեգալ과의 աշխատանքի բարագայում կամ ուրիշ երկրների աշխատանքի բարագայում միանշանակ դա բիզնես նախագիծ է արդեն այսինքն արտահանումը ծրագրի դա հենց մեր այն հեռանկարային բիզնես մոդելն է որն էլ հետագայում ողնելու է և հայաստանում ավելի կատարելագործելու մեր ծրագրի ավելային հնարություններնal բայց այստեղ երբեք չդիտարկել որպես բիզնես նախագիծ։ Իսկ Կարնահանումը դա իրականում ոչ մենք բիզնես, այլ լավագույն բիզնես մոդելներից է, որը այսօր գոյությունն ունի աշխարում։ Ասորեն, ես ի՞նչն եմ հասկանում, եթե օրինակի համար մի քիչ հետ գնանք նորից ծրագրին բուն, երախան տեղափոխում եմ մի դասարանից մյուս դասարան, մի դպրոցից մյուս դպրոց, դուք կարողանում եք դրան հետևել եւ Ա, եթե կարողանում եք դրան հետևել, դուք նաև երիվի կարող եք դիտել, որ երերխան դուրս եկավ երկրից։ Միանշանակ, շատ լավ հարց եք դալիս։ Մենք տեսնում ենք ոչ միայն ներքին տեղաշարժ, այլ նաև արտագաղթը։ Օրինակի համար մենք տեսնում ենք, թե ամեն տարի, օրինակ մարզերից ինչ քանակությամբ երերխա տեղափոխում է Երևան։ Եվ հակառակը Երևանից ինչքան խստամ երեքա տեղափոխվում են մարզերը։ Իսկ ինչքան երեխաներ ուղագի գնում են այստեղ։ Եվ միանշանակ տեսնում ենք, ցավոք տեսնում ենք հիմնականում այսպես՝ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա եւ այլն։ I think ան տային ինֆորմացիանը ինչ որ հենց դպրոցից է հավաքագրվում, մենք հավաքագրում ենք այդ ամբողջ տեղեկատվությունը եւ նաեւ տեսնում ենք թե ամեն տարի օրինակIAM-ը ինչքան երեխա է ադամ։ Да, տեսնում ենք միայն դուք, թե կարող է դա։ Քառավարությունը, որ ասում եմ, տեսնում ենք, դա մենք provide ենք, ասում ենք, մտակարարում ենք համապատասխան կառավարությանը, այո։ Բացի դրանից մենք նաեւ տեսնում ենք, որ օրինակի համար երեխան դպրոցը ել չի գնում, բայց ոչ էլ Հայաստանից է գնացել այսինքն օրինակ շատ գյուղերում շատ մարզերում լինում են որ երեխաները ինչ-ինչ պայմաններով, այսինքն օրինակ աշխատանք ընտանիքի սոցիալական կարիքներից ելնելով եւ այլն, դա դաթարում են դպրոց գնալ, դաթարում են օրինակի համար սորել։ Չեմ ասում թվերը մեծ են, բայց ուզում եմ ասեմ, սա նույնպեսն է, որովհետեւ Երբ երեք հայտը այո, կա ITPC-ն ու ինպես գրանցվում են իհարկե։ Եվ ինչքան երեխա է դուրս եկել Հայաստանից այս ընթացքում։ Չեմ կարող էդ թվերս ասել, դրանք կառավարության համար նախատեսված թվեր են։ Այդ դրա, երբ որ դառնաց կառավարության անդամ, Սերոժ ջան շուտով ընդրություններն են կարող էս քո սիրված Ջուկի վրա նստել եւ սկսել նրան։ Լավ, ուրիշ հարց ասեմ այս դեպքում։ Ուրիշ հարց։ Ինքան user ունեք։ Այս վայդերությամբ մենք ունենք 943, այնու մոտ 1 միլիոն բյուջեանորդ գրանցված անձնագրերով։ Այդ դեպքում 2015 թվականին նաև հնարավորություն ունեցանք ծրագիրը ներկայացնել նախագահին հանրապետության հենց նախագահի նստավայրում, այս թվերը նույնպես զարմանքներ առաջացրեցին շատերի մոտ, այսինքն 1 միլիոն գրանցված բանաժ բյուջեանորդ անձահաստատուղ թվալների հիման վրա մենք տեսնում ենք լուրջ բազա է դա Սուրեն։ Այո, շնորհակալություն։ Մենք կարող ենք մասնակցել ընդդրի ֆոննալի հետ կապված։ Բարոստեցի դիտ։ Այո, stop։ Դասարանական հակակամությունի մեջ երբևէ դեպքը ստիլինելու։ Այո, այդ լուրջ բազան միգուցե օգտագործեն կամ օգտագործվի առանց ձեւի մանալու ինչո՞շ հատուկ գործերի համար չեքախում դրանից առանց մեր հիմանալու հանարնա չէ իհարկե նա բացի դրանից ասեմ որ մեր սերվերները բոլորը գտնվում են Գերմանիայի դաշնային հանրապետությունում այստեղ դժվար է որտեղ որ հիմնականում 24/7 24 ժամ 7 օր գտնվում են վերահսկողության տակ փորձում ենք ամեն ինչ անել որ առանց մեզ ողով սեվան անարջ չլինի Ահա լավ իսկ որ ասացիք որ լուրջ բազա է եւ այլն եւ 1 միլիոնից ավել ու արդեն եւ ամեն օր ཐարմացող 24 янվար ցածքում ཐարմացվում Facebook-ը ինչքան հայ է ասկեն ինչքան Հայաստանում մարդ է օգտվում Facebook-ից Ինչքան ինչքան հիշում եմ մի քանի տարիներ առաջ էր մոտ արապես եթե չեմ սխամ 850-ից ի տարի 1000000 միլիոն եը Ավոյի... կոնկրետ եթե ոչ ավել ճիշտն ասած մենք այս օրվա դրությամբ համարվում ենք Հայաստանում կարելի ասել ամենա ամենաաիցելող կայքերից մեկը Օրիգանիք քան են ձեզ մոտ այցելում մինչև 250 գահած ամս, օրինակ դեկտեմբեր ամսին մենք ունենք 300 350 հազար օրական այցելություն Այսքա լավ, այդքան հայցելություն որ ունեք։ Չեք ուզում գումարներ վաստակել դրա վրա, ասենք, գովազդ, բաներ։ Հա, մենք գովազդային հարթակ ունենք, գովազդային հարթակը մեր գործընկեր ընկերությունն է իրականացնում, ով աջակցում է դասարանին, վաճառում գովազդներ, իհարկե համապատասխան գովազդներ տեղադրելով։ Հա, դրանով փորձում է օգնել, բայց դուք էլ գիտեք Հայաստանում դուք էլ ձեր ողորտեն, գիտեք գովազդայինով երբեք NL IT ընկերություն չես կարող ողել։ Այսօր այո, բայց կառուղա 10 տարի, 5 տարի։ Գիտեք, եթե խոսքը գնա օրինակի համար, այսինքն մեր տրաֆիկը լինի ինչ որ այսօր արդեն մեր ծրագրից օրինակի համար ամսական 21.000 մարդ այցելում է Ռուսաստանից, մոտ 18.000 միջազգան կանգներից եւալեն եւալեն։ Ի դեպ սա ասեմ, սա էլ հետարգիր տվյալները, սկզբից չէինք հասկանում, ինչի էscan մեծ թվեր նաեւ արտասահմանից այցելություններ ունենում, որտեղ ծրագիրը փակ էր, պետք էր ունենալ նո։ Հետո པարզվեց դա հիմնականում մեր հայրերն են, պապաները, որոնք, այսպես ասած, խո միծն ող ասենք դուրսն է աշխատում է եւ մաման լոգին պարոլը տրամադրում է ծաշքան ծաշկիր եւ հայրը դրսից էլ է օգտվում ծրագրից սա հետեւում է հետեւում է իր երեխայի առաջադիմությունը դիտվում սա եւս մի լավ հնարավորություններ որ նույնիսկ եթե դու հերավորության վրա ես երեխայի մասին տեղեկացված լինես դե դա դա էլ է ինչ որ այսպես ասած ստատիստիկայի դեպ եւ կետ որը կարելի է Ա, դիտել որպես ինչ որ շատ լուրջ ինֆորմացիայի փաշար կա իհարկե վերլուծության համար հիանալի գործիք է դառնում եթե ներություն ես գորջան չպատասխանեցի կարծին գովազների հետ կապված այսինքն երբ որ դասարան արդեն traffic-ը դասանի տրաֆիկը այցելուների տիպը նաև լինի արտերգերներից օրինակ նույն Google AdSense-ը կսկսի հետակրկրվել միանշանակ դասանով որովհետեւ ցավոկ սրտի այսօրվա նույնիսկ 350 հազարանոց տրաֆիկը Google-ին որպես այդպես այգական շուկան հետակրկիր չի այգական շուկա նայո հետակրկիր չի եւ մնացած այլ այսպես ասած AdSense-ը որոնք որ փորձում ենք տնել մեծ տրաֆիկի բայ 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 հայ բիզնեսմեներին հայ գործարարներին եւ կազմակերպությունների հետաքրքիր չէ 350000 օրեկան մարդ կարող է տեսնել իրանց գովազդը իշան հասկանալի է չէ իրականում շատ դժվար ընդրություն պետք է անես շատ լուրջ բծախնդիր ինչ կարելի է գովազդել ինչ չի կարելի գովազդել դա պարզ է իսկ այն բաների նո դա լուրջ թեմա է խոսք հետաքրքիր է այսպես պիտի լինի ես ես այսպես ասեմ դասարանը դա, դա կարճաժամկետ բիզնես չի, այսինքն դա այսօր առավա վաղը վաճառեցի, նման բիզնես չի։ Սա գիտական աշխատանք է, եթե ասեմ, սա ծրագիր է, որին անհրաժեշտ են տարիներ։ Եվ օրինակի համար high businessman-ները այդ որոնց այդ որ ես 7 տարի առաջ խոսում էի, ասում էի կատարեք ներդրում, ասենք 10 տարի հետո 15 տարի հետո հնարավոր է ունենալ outcome, ինստումը դուք պատկերացնում եք այդ մարդկանց դեմքերը, երբ որ ասում են տոն 15 տարի հետո, մենք չգիտենք ի՞նչ է լինելու, դու ասում ես 15 տարի հետո, դրա համար էլ այդ aroma-ով այս աշխարհի recognition-ը, այսինքն աշխարհով դասարանի ճանաչումը շատ կարևոր է նույնպես, որովհետև գիտեք կարծես մեզmost այսպիսի բան կա, չէ՞, որ աշխարից են ասում, նոր էստեղ սկսում են իրականում գնալը։ Հա, գտնվում եմ Սուրեն ջան, իսկ այ այն որ դուք ասացիք որ այդ ծրագիրն է Եվանն 7 տարի առաջ պլանավորել եք որ այս էտապի վրա էքան կլնի մոտորապես այնքան պրոგნոզներ աշխատում Ես հիմա մի բան ասեմ, եթե կստացվի ուրեմն 7 տարի հետո ես ձեզ մոտ նորից յուր կգամ մեր պրոგნոզները, այսինքն մենք պլանավորել ենք որ 7 տարի հետո մեր բաժանորդների տիպը 1 միլիոնից պետք է հասնի մինչև 15 միլիոնի ամբողջ ձեր ծրագրերը, ամբողջ աշխարի մասն ու։ Ոճ, ամբողջ աշխարի չէ, դա երդերևս 3 երկրների մակարդակով կլինի, որտեղ մենք կարողանանք ներդնել, հա, բայց 7 տարվա, այսպես ասած, փոքր էստ ունենք, եւ որը որ Եվ 7 տարի հետո, եթե ամեն ինչ կարողանանք մեր ուզածը ունենանք եւ իհարկե ունենանք աննորոշ ֆինանսական ներդրումները, ապա 7 տարի հետո բաժանորդների տեսիու մեկից կհասնի 15 միլիոնի։ Դրանից բացի, ես ասեմ, մենք ինչ ուղղացությամբ ենք հիմա աշխատում։ Մենք հիմա փորձում ենք աշխարհում առկա բոլոր Sphurki հայկական դպրոցների երեխաներին նույնպես ներգրավել այս ծրագիրը, mm -hmm. որը պիսի ունենանք երջերջի անուն դասարան իզուր չենք դերել։ Մեկ գաղափար, մեկ դասարանով ունենանք բոլորին և կարողանան տեսեք օրինակ սփյուրքում ապրող յուրաքանչյուր ծնողի համար շատ կարևոր է երեխան այս կամ այն ձևով կապված լինի հայ մշակույթի հետ, լեզվի հետ եւ սա լավագույն հարթակն է։ Խոսքը չի գնում դպրոցների կառավարման մասին, այլ խոսքը գնում է ցոցական իմին հատվածով, որտեղ peer to peer աշակերտ-աշակերտի հետ հնարավորություն տա։ Մենք արդեն ունենք մեկ դպրոց Բոստոնից Saint Stephen's, St. Stephanos դպրոցը Մասաչուเซտս նահանգից, որը արդեն միացած է դասարան քրտական ցանագրին։ Մենք նույնիսկ այս տարի ունեցանք 5-րդ դասարանցիների այս միացյալ նանգների հայ երեխաների 5-րդ դասարանցիների աիցը Հայաստան մենք գազմակերպեցինք մեկ այլ դպրոցի 5-րդ դասարանցիների նույնպես այծ դասարան, որտեղ երեխաները արդեն անկերացան, ու գիտեք ասեմ, շատ հետաքրիր գաղափարներ է ստեղծում անմիջապես։ Օրինակ, ቦստոնի երեխաները խնդրեցին, որ հայ երեխաները պատրաստեն փոքրիկ տեսանյութ Արցախի մասին։ Դա հատկապես այն ժամանակաշրջաններ, երբ Արցախում ակտիվ գործողություններ էին ապրիլյան կարճաժամկետ, այո, ապրիլյան շրջաններ, բոլորին շատ հետաքրքիր էր։ Երեխաները չկարողացան պլանավորված էր Արցախ գնալ, բայց չկարողացան գնալ։ Խնդրեցին հայ եր պոկրիկ վիդեո տեսանյութ հերախոսներով Արցախի մասին հենց իրանք պատմեն։ Սոստամի ռիբյոն կենցիլանք պատմում էին Արցախի մասին։ Մեր երեխékն նել ասին դեոր դուք ቦստոնում եք ապրում, Հարվարդը, Քեմբրիջը այդտեղա, դուք էլ պատմեք Ձեր դպրոցի մասին, Քեմբրիջի մասին։ Երեխաներն էլ ընդդեմ պատմեցին։ Իրանց դպրոցի Առորիայի մասին։ Սա լավ հարթակ էր կապը ողելու, շփվելու։ Գիտեք, օրինակ շատ դպրոցներ կան Սփյուռքում, որոնք Իդենց երեխաներին կարողանում են տարին 1 անգամ, ասենք մի դասարանի բերեն Հայաստան։ Բայց այդ մի անգամը մի քանի օրը երբեք չի բավարարում, ինչ որ ënկեր ձերկ վերել։ Ընկերանալ ինչ որ մեկի հետ։ Իսկ հիմնականում հիմնականում մարդուն ի՞նչն է կապում։ Հիմա եթե ենթադրենք, ես ուզում եմ գնամ Միャնմարի նանգներ, շատ հաճա, որտեղ այնտեղ ունեմ ընկերներ, ասենք, դուզում եմ գնամ այսինքն հիմնականում ընկերն է, որ կապում է, կանչում է, մարդն է, որը ձգտում է։ Գինաս մի հատ էլ լինես տեսնես, շփվես մա։ մի... Հիմա մենք ուզում ենք այնպես այն, որ հայ երեխաները դրսում մեծանալու այստեղ արդեն զեվավոր են ինկերներ։ Այնքան մի լավ նախագծի մասին ասեմ, մենք ինչ ենք անում։ Կան 🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺🇦🇺 Եվ կամավոր համաձայնվում են հայ երեխաներին շաբաթը 1 անգամ համապատասխան ծրագրով Skype-ով անգլերեն լեզու դասավանդել։ Խոսակցական անգլերեն դասավանդում է գնում։ Եվ մենք արդեն փորձ արեցինք երկու դպրոցներում, մեկը Երևանում, մեկը Մարզից, մոտավորապես մասնակցեց 32 աշակերտ, ամեն աշակերտին 1 mentor է գցված, ամբողջ աշխարհը, մեն Նյու Յորքից էր մեկը, Ավստրալիայից էր, մեկը, չգիտեմ, մեկ այլ երկրից, բոլորը տարբեր երկրներից հիմնականում շատ հաջող նաև հենց ուսանողներ են ofosure, slate, լինում, հայ ուսանողներ են, որոնք շաբաթը մեկ անգամ մեկ ժամով աշխատում։ Շատ մեծ էֆեկտիվություն տվեց, մենք ավերջերս հենց դրա առաջի խմբի երկու ամիս տևեց, ուրեմն առաջի խմբի ավարտական այս է սերտիֆիկատները հանձնեցինք։ Երեխաների ոգեշնչվածությունը դուք ուղղակի չեք պատկերացնում։ Սա ոչ միայն լեզվի ուսուցում էր, այլ նաև կապ էր ոնց որ ինքը արդեն գիտի որ ավստրալիայում ինքը mentor ունի եթե հանգարտ երբեւե ինքը հայտնվի ասենք ավստրալիայում ինքը գիտի կարա զանգի եւ հակառակը գիտեք հատկապես հայերը մենք շատ են չէ մենք յուրասեր ենք հրաւիրում ենք եկեք սա էլ է հաստատ առիթ է հանդիստանալու որ այդ մարտիկ եւ ոչ մի անգամ էի կարելի դանել գալնի պատմության դասեր եւ հակառակը մասին եւ ան երեքան ուրիշ լեզուներ կարա լինի իհարկե բայց ամենակարևորը եւ հակառակը կարա լինի բար բազ ու սկայ փոխարինում անցություն։ Թե բայց մի σκսի։ Ճիշտ հասկանանք, սա կարող է նաև լինել նաև Հայաստանից սորեսն են հայերեն։ Այո, ես։ Հայերեն հայց պատմությունն է, արցակույտը, մշակույթը, մշակույթի ի՞նչ վիճակություններ, Եվաննի, Եվաննի։ Ես գիտեմ այդպիսի հրաշալի ծրագրերը նաև անվանում ուրիշ երկրներում, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդպես փորձել են կապել իրեր հետ, ուրեմն ծերուկներին, որոնք որ ապրում էին ծերանոցներում եւ երեխաներին, որոնք որ ապրում էին մանկատներում, նրանք իրար դասեր էին տալի։ Շատ մեծ գլոբալ ծրագիր էր արվել եւ կանի փառատոնի ժամանակ այդ գովազդային արշավը ստացավ կարծիքով արծաթի մեդալ։ Այսքանը երևի այսօր Սուլենալոյանեն շնորհակալություն այս շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք ձեր շնորհակալություն հյուրընկալելու համար։ Որովհետեւ ամենօր չի որ կարողանում ես շփվել մարդկանց հետ, որոնք որ մտնում են աշխարում 5 ինովացիոն, այսպես ասած ծրագրերի Так а партию сюда мы замордуюм? Ев батцы дрэнцы, мы каменуши фумем, кит хамакарки, хамакарки. Ну батцы Дима эти. Бат Диман. Че, да ты ты захочешь на сей день саны Не, ну Дима зато бат, зато Дима борется, против поборов в школе. Да, Никаких занавесок больше, хорошо. я хочу сказать, что скоро день учителя и нужно учителям сделать подарки. Много, обязательно. Кого самый лучший букет? տուքըն такой отметку поставить, что даже потом не надо будет главного в этой. Нет, вот это зря. Ну как. Այո, այդ առումով, եթե դուք եթե ցույց կտաք մի բանը լավ ավելացնեմ, ասեմ որ իրականում ուսուցիչներին verceles նաև հնչեց այդ առումով, ուսուցիչի դերակատարումը պետք է ճիշտ հասկանալ։ Եվ դա պետք է pedagogական մակարդակով եւ ցանկացած քաղաքացի հասկանա, ուսուցիչներն այսօր ցավոք սրտիս սոցիալապես այդքան էլ ապահով չեն եւ նրանց աշխատավարձները ցածր է, բայց նրանք իրականացնում են կարևորագույն մեր երկրի ա, համար կարևորագույն աշխատանք, որը մեր վաղվա սերունդների հետ է կապված եւ մենք, եւ դասանի, եւ ամբողջ թիմ եւ անձամբ իմ անից ուզում եմ ասել, որ շատ շնորհակալ ենք որ ուսուցիչները նույնիսկ հաշվի առնելով սոցիալական տարբեր խնդիրներ հավատարիմ են մնում իրենց առաքելությանը, դա նոր սերնդի դաստիարակությունն է։ Այո, դա երկու առաքելությունն է, այո, դա երկու առաքելությունն է եւ իրոք շատ ժամանակ ցավոք սրտի ոչ այդքան ես ասեմ որ մեր այս բոլոր ձերբերումները անհնարին կլիներ առանց ուսուցիչների աշակերտների եւ ծնողների ամենօրյա աջակցության շնորհակալություն Սուրեն Ալոյանին Շուտով Գովաստ իսկ այս ماہին Մաշա եւ Մեդվեդի խմբի Մեդվեդի կամբի լատի երկը ուրա ուրա